մեր հայ ազգի հեռանկարի մասին էի ես շատ մտածում, որ ասենք ոչ Ռուսաստանի հետ, ոչ չէ, այսինքն բոլորի հետ էլ կարելի է շփվել, բոլորի հետ էլ կարելի է աշխատել, բայց դիստանցիայով, ոչ թե անպայման Ռուսաստանի հետ, անպայման Արևմուտքի հետ, անպայման թուրք-ադրբեջանական տանդեմի հետ, ես դա համաձայն չեմ։ ԿՊԱ-ականները բռնել են թուրքեր ու ադրբեջանցիների ճանապարհը, իսկ ովքեր որ այսօր դարել են մյուս անդամները, որ պետք է նստեն թեկուզ Բարգավաճ Հայաստանը, դրանք ռուսական թևն է, որը երկուսն էլ ձեռ չի տալի մեր ազգի մեր ազգի։ Հեռանկար չկա։ Ոնց կա, տենց էլ մնացել է։ Դուք էլ ինձանից լավ գիտեք։ Իսկ եթե մի ղեկավար կանգնում ասում է, ես 100%-ով գիտեմ, որ ընտրությունները 100%-ով ճիշտ է գնացել, 100%-ով ոչ մեկ թող ոչ մի բան չասի, ես չգիտեմ 100%-ով սվետաֆորը տակից կանցնեմ, թե չէ։ Գոնե ասեր 60, գոնե ասեր 65, հա, 100% ոչ։ Դուք կարծում եք, որ խախտումներ շատ են եղել, ակեղծիքներ։ Այդ երբ չի եղել խախտում։ Դուք ինձանից լավ գիտեք։ Եթե քո ձեռը ուժ կա, ղեկը քո ձեռն է, դու անպայման խախտումներ կանես, որ մնաս աթոռի։ Օրինակ ԿՊ-ն ինչ խախտումներ է կամ կեղծիքներ է արել։ Որ սուտ է խոսում։ Ամենակարևոր բանը, որ սուտ են խոսում։ Ամենակարևորը։